Շաբաթ 25 մայիս 2019-ին Արմենոֆասի դարեգան հանդիպումը տեղի ունեցավ Անտիլիասի մայրավանքին մեջ, նախագահությամբ նորին Սուրբ Օծություն Դերդեր Արամ առաջին Կաթողիկոսին։ Արմենոֆասը Զվիցերիո եկեղեցիներու եւ Մեծիդան Անգելիկիո Կաթողիկոսության ներկայացուցիչները բաղկացած հանձնախումբ մնե, որուն կենտրոնը կգտնվի Ժնևի մեջ եւ ադենաբետն է պրոֆեսոր Թենի Սիմոնյանը։ Սուրբ Աթորին ներկայացուցիչներն են Հունաստանի թեմի առաջնորդ Քերաշնոր Դերքեղամ arczepiskopos Խաչերյան, Դիկրան Ջիմբաշյան, Ալեկ Քյոշեյան եւ Հայգուհի Յաղջյան։ Հիշյալ հանձնախումբը կշարունակե ցեղասպանության շրջանին զվիցերիացիներուն կողմէ հայ ժողովրդին կատարված ընկերային օգնությունը ու ցուցաբերված բարեկամությունը։ Հանդիպման ընթացքին Արմենոֆասը քննարկեց չարք օրագարկի հարցեր, գազམ་ագերբչական, տնտեսական, վարչական եւ ծառայական բնույթ ունեցող։ Իր բացման խոսքին մեջ նորին սրբությունը շեշտեց 3 կետեր։ Առաջին, Արմենոֆասը պետք է շարունակե իր աշխատանքը գենտանի բահելով հայ զվիցերիական բարեկամությունը։ Երկրորդ, Արմենոֆասը գոչված է Զվիցերիո նոր սերունդին հիշեցնելու զվիցերիացի ժողովրդին զորակցությունը ցեղասպանության ենթարկված հայ ժողովրդին, ինչպես նաև շարունակելու զայն ներկա պայմաններու հրամայականին լույսին տակ։ Եվ երրորդ, Արմենոֆասը պետք է փոխե իր գործունեության բնույթը, նկատի ունենալով հայ ժողովրդին թիմակրաված ներկա մտահոգություններն ու մարտահրավերները։ Ապա վեհապար Հայրաբեդը առաջարկեց, որ հիշյալ 3 կետերուն շուրջ հանձնախումբը քննարկումներ կատարե թե հանդիպման ընթացքին եւ թե հառաջիկային։ Արմենոֆաս հաստատությունը ցեվով սիմվոլն է մեր հայ ժողովրդի պատմության, ցեղասպանության պատմության մանավանդ, որովհետև ան երկու բան պետք է հիշենք, երբ Արմենոֆաս սկսենք, առաջինը Զվիցերիա հավատացյալ ժողովրդին ամիջական օժանդակությունն է, որ մեզի հասավ, նույնիսկ 1890-ական չարթերեն վերջ եւ մնաց մեզի հետ մինչեւ այսօր։ Եվ ինչ էր անոնց ճամփան։ Զվիցերիո եկեղեցվո ասենք սարգավակները, որոնք նվիրված էին ծառայության, արդեն իսկ գտնվեին Ուրֆա եւ անոնց մեջ առաջին հատկանշական անձնավորությունն է Յակոբ Կունցլեր, համարտը լալով հիվանդաբահեր եկած էր օգնելու զվիցերիացի բժիշկներուն Ուրֆայի մեջ։ Ադիգա շարունակեց ուրեմն ինք այդ ամբողջ դեպքերուն ընկերացավ մեր ժողովրդին, մեր որբերուն, երբ լիբանանենք կհիշենք Ղազիրի որբանոցը, որբերը նույն ադեն զվիցերիացիք դարին որբերը Հունաստան, այրիգիները դարին Հունաստան, Կոքինյա եւ սկսան հոն Կոքինյո ծերանոցը, իսկ Լիբանանի մեջ ուրեմն Կունցլերի պատմությունը Զվիցերիո եկեղեցիներուն հետ միասին չեն կրնար մոռնալ Ղազիրի որբանոցը, որ այսօրվա թռչնոց փույնն է, գամ մեր ձերանոցը, որ Բուրչամուդի մեջ այսօր օրստորե շատ ավելի ժողովրդին գարիկներուն համար գփոխվի, Գուրանոցը, որ այսօր վերջերս փոխված էր դժվարություն ունեցող բզդիկներուն օգնելու դպրոցական ծրագրերս եւ ուրիշ ծրագրերու մասին այսօր կմտածվի եւ վերջապես Ազունիեի հիվանդանոցը։ Յակոբ Կունցլեր ուրեմն մինչեւ իր մահը մնաց Լիբանան եւ անգևերջը երբ հետս հետե այդ բոլոր ժողովուրդը, որոնք Զվիցերիո հայոց բարեկամներու անունով կազմակերպված էին, փոխվեցավ, երբ մահացան անդամներն մեծ մասը, եկեղեցիները հանձնարին եւ եղավ հաստատությունը Գլիգիո կաթողիկոսության եւ Զվիցերիո եկեղեցիներու հետ համագործակցության միջոցը։ Եվ այդ թվականին 1985-ին ի վեր այս հաստատությունը կշարունակե միշտ հասնելու ամիջական գարիկներուն։ Թեև բյուջեն մեծ բան չի, ինչ որ մենք շարանկած ենք որպես Արմենոֆաս հաստատություն, բայց մեկ նպատակ ունի, ինչպես որ վերջերս երբ անոնք ուզեցին Զվիցերիո եկեղեցիները առաջարկեցին, որ լուծվի գազམ་ագերբությունը եւ ինչ վերադարձվի գումարը, Արամ Կաթողիկոս մինչեւ այսօր կգրկնե, մեզի համար այս հաստատության նպատակը տրամը չէ, այլ բարեկամությունը եւ հարաբերություններն են։ Եվ այդ հոգիով է, որ մենք
ունենք մեր հաստատության անդամները երկու հոգի կներկայացնեն Զվիցերիո եկեղեցիները, 5 հոգի կներկայացնեն մեր կաթողիկոսարանը, ուրեմն երկու հոգի կգտնվենք Զվիցերիա, Հունաստան եւ Լիբանան։ 7 հոգինոց այս անձնախումբը վերջին տարիներուն կշարունակի օգնել Հունաստանին, մանավանդ երբ ծերանոց ավելի նվազ ձերեր կան այլևս, կօգնենք դպրոցներուն, մանավանդ կրթաթոշակ չկարենալ վճարող փոքր երեխաներուն, իսկ Լիբանանի մեջ ավելի մեր օգնությունը դարձած է Սյուրիո մեր ժողովրդին դժվարգացության եւ մանավանդ Սյուրիահայ փոքր երեխաներուն կրթաթոշակ հայթայթելու, որովհետեւ կարենան անոնք մեր հայկական վարժարաններուն մեջ շատ ավելի հանգիստ ձևով շարունակել իրենց կրթությունը։ Եվ այդ իսկ պատճառով մենք այսօր կգտնվենք Լիբանան, կրկին վերադեսելու, մոդեն ծանոթանալու աշխատանքներուն եւ մանավանդ վերադեսության ենթարկել, թե ինչ են առաջնահերթությունները, մանավանդ կապերը ավելի զորացնելու նպատակով։ Le mouvement de solidarité entre la Suisse et l'Arménie a commencé à la fin du 19e siècle, quand on a appris en Suisse qu'il y a eu des massacres très graves dans l'Empire ottoman et il y a eu des mouvements assez importants qui se sont formés dans plusieurs endroits en Suisse. C'était des mouvements en lien avec les églises, notamment protestantes, mais aussi catholiques, pour rendre le peuple suisse attentif à cette violence qui était en train de se dérouler au Proche-Orient. Et c'est surtout pendant le temps du génocide du peuple arménien autour de l'année 1915 que s'est fondée une fédération des amis suisses des Arméniens qui s'est mis en route en Suisse à deux niveaux. Un, c'est lutter au niveau politique pour que les politiciens en Suisse prennent conscience de la gravité de la situation. Et le deuxième point, c'est d'organiser des collectes de fonds pour pouvoir assister les Arméniens, l'Église arménienne qui étaient dans une situation absolument désespérée. Il y a eu, au début des années 20, une intervention qui était le conseiller fédéral Giuseppe Motta, qui s'est présenté devant la Société des Nations pour obtenir une intervention au niveau international pour rendre l'indépendance dans un territoire à l'Arménie. Ceci n'a pas abouti, comme d'ailleurs pas non plus une collecte de 500 000 signatures pour une pétition qui demandait au Conseil fédéral suisse d'intervenir et de s'engager au niveau national et international pour sauver le peuple arménien du génocide. La Fédération des Amis Suisses des Arméniens a donc continué à travailler après le génocide dans plusieurs endroits en Anatolie et ensuite au Liban, en Syrie, en Grèce. Et ils ont soutenu des œuvres sociales avec un grand effort économique à l'époque. Ça a continué pendant beaucoup d'années, mais les personnes les plus engagées avaient vieilli et sont décédées, de sorte qu'en 1985, les derniers membres de la Fédération suisse des Amis des Arméniens a décidé de dissoudre la fédération et de transmettre ses fonds et ses activités à une fondation qui s'appelle Arménophas, qui est une fondation suisse arménienne
qui a comme but de maintenir en Suisse la mémoire de tout ce qui s'est passé avec les Arméniens pour que les Suisses n'oublient pas ces moments extrêmement difficiles et pour aussi maintenir un minimum au moins de soutien à des projets sociaux et diaconaux de l'Église arménienne. D'abord, c'était presque uniquement en Grèce, avec une maison de retraite pour personnes âgées, et ensuite aussi au Liban, et depuis quelques années, suite à la guerre civile au Syrie, aussi l'aide pour des réfugiés ou des déplacés arméniens qui habitaient en Syrie et qui se trouvent encore en Syrie ou qui se sont réfugiés au Liban. Et la fondation, qui est une petite structure, essaye de se maintenir et de continuer son travail parce qu'il y a toujours des besoins qui surgissent, et c'est pour ça que nous continuons à nous réunir et à distribuer un peu d'argent là où c'est possible. Այս առիթով նորին սրբությունը նաև իր գնահատանքը հայտնեց Զվիցերիո փողոքական եկեղեցիներուն, որոնք վերանորոգ թափով կշարունակեն իրենց գործակցությունը Մեծիդան Անգելիկիո կաթողիկոսության հետ։